tomorrow. Կարևորը պետք ասեք, ինչով է ձեր ապրանքը մյուսներից տարբերվում, ձեր մրցակիցներից։ Հավաքվում եմ միջև 384 կիլոմետր ժամ արագություն։ Ամփոփած փայտի եւ ինչու՞ չէ, կաշվի գեղեցիկ մյուսները։ Եղավ մենք հաջորդ տաղավա։ Ամենակայուն եւ ամենաարագընթաց նարդին է։ Ահա եւ մեր հրաշքը։ Ուրա! Սահնակը ամենալավ, ամենաուժեղ, ամենաարագը, ամենաարագն է ինչնելու այնտեղից։ Ու դուք կտեսնեք, որ մենք կհաղթենք։ Բարև ձեզ, բարև եկել մեր գեղեցիկ սահնակի մոտ։ Ժողով, ձեզ եք ներկայացնում մեր BMW մակնիշի ավտոմեքենան, բայց ձեր իմացածը չէ այդ BMW-ն, մերը Be My Wife։ Ինչա մեր մեքենան անում, մեր մեքենան պարքեվում է խին և ուրախություն։ Սանտաս Ֆերարի։ Սանակը տրամադրվում է ամբողջ կոմպլեկտով։ Ասել ենք սահկածով, մեզ դիմենք մենք կազմել, սկսել ենք աշխատել, սահնակ ենք պատրաստել, զուգել ենք զարդարել, դիդի հիմա ձեզ հետ մրցենք սահնակը փորձարկենք։ Ինի աերոդինամիկ կառուցված, մեր հրաշքի սերիական անուն Ջեյրան 01։ Yellow team, fantastic!